Աշխարհն ալեկոծ մի ծով է դարձել ու փոթորկվում է քամուց ահավոր, և ալիքները բիրտ ու անողորմ կուլ են տալիս նավեր բյուրավոր։ Կա մեծ նավապետ, որը ունակ է հարթեցնել անգամ ծովեր փոթորկված, և նրա նավում եղող ամեն ոք հավերժ մնում է Աստծուց պաշտպանված։ Ո՞ւմ ես վստահում նավը քո կյանքի, ո՞վ է այն վարում փոթորկված ծովում։ Իմաստությունը մարդկային մտքի մեզ շատ չեն օգնում ալեկոծ ծովում։ Ես վստահում եմ Հիսուս Քրիստոսին և տեղ եմ գտել նրա նավի մեջ։ Նա շատ մեծ սիրով ընդունել է ինձ ու սպասում է քո կանչին անկեղծ։